Ճակման փուլում է հայփոստի զարգացման նոր ռազմավարությունը։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հետ մեկտեղ հայփոստը թվայնացրել է կենսաթոշակային փոստային անկանխիկ վճարումների համակարգը։ Ներդրվել է հիբրիդային փոստի ծառայությունը, ինչը էականորեն նվազեցնում է պետական ռեսուրսների ծախսը։ Ծառայության մեկնարկը տվել է ԴՀԿ-ի հետ համատեղ։ Վերաբացվել է ԱՄՆ Դելավեր նահանգում գործող հայփոստի դուստր կազմակերպությունը, ինչը կխթանի առևտրաշրջանառությունը ԱՄՆ-ի հետ։ Հայփոստ ընկերությունը պատրաստում է դուստր կազմակերպություն հիմնել նաև Չինաստանում։